Սիրելի քույրեր եւ եղբայրներ, այս գիրքը ծնվել է Սուրբ Հոգու ներշնչմամբ եւ իմ սրտի խոնարհ ցանկությամբ՝ փառաբանելու Հայր Աստծուն, Հիսուս Քրիստոսին եւ Սուրբ Հոգուն։ Իմ միակ նպատակն է, որ յուրաքանչյուր ունկնդիր զգա Սուրբ Հոգու ներկայությունը եւ Հիսուսի սերը իր կյանքում։ Թող այս գիրքը լինի ձեզ համար հոգեւոր ուղեցույց, խաղաղության եւ հույսի աղբյուր, ուխտի նշան եւ Սուրբ Հոգու լուսավորություն, ինչպես այն լուսավորում է իմ սիրտը։ Փառք ու պատիվ Աստծուն, այժմ եւ յաւիտեան։ Զոյա Ասլանյան կամ Զոյա Ղարիբյան։ Աստուածային քո Սուրբ Գրքում։ Քանի որ ես գիտեմ։ Սատանան էր եկել սրտիս դուռը թակել, ուզում էր անարգելք նա ներս մտնել, ուզում էր, որ իրեն ենթարկվեմ ու իր չար կամքը կատարեմ։ Ասում եմ ես ոչ այդ չարին, քանի որ ես գիտեմ, թե որն է բարին։ Չարի կամքը ես լավ գիտեմ, քանդում է նա ամեն մի տուն։ Եթե մարդը վստահում է այդ չար ոգուն, մահը, ցավը, վիշտը իր գիրկն առած թակում է նա նաև ամեն մի դուռ, փնտրում է նա ու մոտենում իր կեղծ ու սուտ չար լեզվով։ Աստծո խոսքից հեռու մարդկանց շաղակրատում, հանում խելքից, խաղում է նա իր չար խաղը, գցելով նրանց իր չար թակարդը։ Դրանցով եմ ես քո փառքը պատմել։ Տեր, գոհություն և շնորհակալություն, որ իմ խոսքերին ուժ ու զորություն ես տվել։ Քո խոսքերն ես իմ բերանում դրել, որ ինձ քո խոսքով ես կանչել, քո մտքերն ես իմ սրտում գրել։ Դրանցով եմ ես քո փառքը պատմել, դրանցով եմ ես քո փառքը կերտել, դրանցով եմ ես թշնամուն հաղթել։ Դարեր են եկել ու անցել, բայց քո խոսքը հաստատ է մնացել։ Պատմությունն է կեղծվել ու խեղաթյուրվել, սակայն խոսքդ հավիտյանս ճշմարիտ է մնացել։ Խոսքդ զենք է, խոսքդ ուժ, խոսքդ հաղթանակ կռվի դաշտում, խոսքդ փառք է, խոսքդ պսակ, խոսքդ թագ է մեր գլխին, խոսքդ իմաստություն, խոսքդ գիտություն, նրանով ենք մենք ստեղծված։ Խոսքդ հրաշք է, խոսքդ կյանք, խոսքդ անպատմելի առեղծված, խոսքդ հույս է, խոսքդ լույս, նրանով ենք մենք լուսավորված։ Խոսքդ հաց է, խոսքդ ջուր, նրանով ենք մենք կշտացած։ Խոսքդ խաղաղություն է, խոսքդ սեր, նրանով ենք քեզ սիրահարված։ Ամեն։ Երանի նրան։ Երանի նրան, ում բժիշկը Տերն է։ Իր մարմնի համար նրա դեղորայքը Տիրոջ խոսքն է։ Նա կյանքում չի վախենալու, քանի որ Տիրոջ խոսքը նրան առողջ է պահելու։ Երանի նրան, ում կապանքները քանդողը Տերն է։ Ինչքան էլ հաստ լինի պարանը, միևնույնն է, չի դիմանալու Տիրոջ երկսայրի սրին։ Երանի նրան, ով իր վերքի համար դեղ ու դարման ունի Տիրոջ խոսքը, որը նույն ժամին հիվանդին ոտքի կհանի։ Օձի կծածից նա չի վախենա, քանի որ Տիրոջ խոսքով թույնը կանհետանա։ Երանի այն մարդուն, որ իր հույսը Տիրոջ վրա է։ Եթե յոթ անգամ ընկնի, միևնույն է, Տերը նրան կբարձրացնի և ընկածին նորից ոտքի կկանգնեցնի։ Այո, մեր Տերն է զորավորը և ամենակարողը։ Այո, Տերն է կույրի աչքերը բացողը, խուլին, համրին և անդամալույծին լսել, խոսել և քայլել շնորհողը։ Երանի նրան, ով Տիրոջը կապավինի, նա կյանքում երբեք չի սասանի։ Երկրի վրա եկած չար աղետներից նա միշտ կփրկվի, Տիրոջ խոսքի զորավոր վկան կլինի։ Կտարածի Տիրոջ խոսքը առանց վախի և կդավանի, թե Տերը իրեն միշտ կպահպանի և մահվան մահճից ոտքի կհանի։ Երանի այն անձին, ով Տիրոջ խոսքին կհավատա, սովի ժամանակ Տիրոջ խոսքով միշտ էլ կկշտանա։ Երանի նրան, ում առաջնորդը Տերն է, նա կյանքում երբեք չի մոլորվի։ Եթե նույնիսկ շեղվի ճշմարտության ճանապարհից, ապա Տիրոջ աջը նրան կբռնի և ճշմարտության ճանապարհը կառաջնորդի։ Երանի, ում ուսուցիչն ու վարդապետը Տերն է, նա կյանքում իմաստուն կլինի և երբեք թշնամու ծուղակը չի ընկնի։ Երանի նրան, ով երկրի վրա կքայլի Տիրոջ հետ, նա Ենովքի նման Տիրոջ սիրելին կդառնա և նրա հետ երկինք կգնա։ Կլինի Նոյի նման, կլինի Աբրահամի նման, Սառայի ու Մարիամի նման։ Տերը իր խոստումներն ու ուխտերը կկատարի և նրանց խոստացած ավետյաց երկիրը կտանի։ Երանի նրան, ով իմ այս պատգամը կհասկանա, Տիրոջը իրեն փրկիչ ու պահապան կդարձնի և իր սիրտը Տիրոջ առջև ընդմիշտ բաց կանի։ Ամեն։ Մարդկանց կյանքի նոր էջը։ Այնպես կուզեմ, Հիսուս, ոտքերդ ընկնել ու լացել, սրտիս ցավն ու հոգսը միայն քեզ պատմել։ Ազգիս մէջ ըմբոստացածին եւ պառակտուածին յանձնել դատիդ աստուածային։ Սուրբ Հոգին է լուռ յուշում, ցաւած սիրտս մխիթարում։ Մրմնջում է հոգուս միջից ասելով, թէ դու ունես Փրկիչ։ Ինչ որ կայ սրտումդ, պատմիր միայն Յիսուսին, քեզ հասկացող կեանքի լոյսին։ Նա դեղն է ու սպեղանին, փակ դռների բանալին։ Նա է փրկում մարդկանց կեանքեր, նա բժշկում մարդկանց վէրքեր, նա է տալիս իմաստութիւն, գերիներին ազատութիւն, նա է բերում խաղաղութիւն, մեռած կեանքերին յարութիւն, նա է սկիզբը, նա է վերջը, մարդկանց կեանքի նոր էջը։ Ամեն։ Իմ Տէր։ Ամէն ինչի մէջ դու ես փառաւորւում, իմ Տէր, իմ հոգում դու ես Տէր, իմ անձում դու ես Տէր, իմ ձեռքերը քոնն են, Տէր, իմ ոտքերը քոնն են, Տէր, իմ սիրտը քոնն է, Տէր, իմ միտքը քոնն է, Տէր, ամէն ինչ որ ունեմ, քո փառքի համար է, Տէր։ Ամեն։ Աստուածային խօսքդ։ Երկնքի պէս պարզ ու զուլալ խօսքդ է թափւում ինձ վրայ, թեւեր տալիս ու զօրացնում, ամպերից վեր բարձրացնում։ Խօսքդ բերում է ինձ քեզ մօտ, խօսքդ կանչում է ինձ քեզ մօտ, ցոյց է տալիս արքայութիւնդ, աստուածային մեծութիւնդ։ Ամեն։ Ո՞վ է ժողովուրդը, մի խաղալիք։ Աշխարհը մի մեծ հրէշ, հրէշներով է լցուած։ Մարդուց մինչեւ անասուն, իրենց Աստծուն մոռացած։ Անում են այն, ինչ կամենան, Սոդոմ Գոմորի ճանապարհը բռնած, ուրացել են սրբութիւն, յարգանք, պատիւ եւ արժանապատուութիւն։ Ո՞վ է ժողովուրդը, մի խաղալիք հարուստ ղեկավարի ձեռքին։ Դարձրել են նրան չարիք և բարձրացրել բողոքի մի նոր ալիք։ Աշխարհը լիքն է դրանցով, ամեն երկիր ունի իր դավադիրը։ Շահարկում են զենք ու զրահ, մոռանալով Արարչին, մեկը թե ես հզոր եմ, ունեմ ծով ու մեծ տարածք, մյուսը թե ես հզոր եմ, ունեմ հսկա մի բանակ, մեկ ուրիշն էլ ունի նոր զենք, ինչ անունով էլ դրանք կոչվեն, միևնույն է, աղբի կույտ են երկրի մեջ հավաքված։ Չկա մեկը, որ ասի՝ ունեմ Աստված զորավոր, որի դեմ անկարող են թե հող, թե ծով, թե նոր զենքեր զորավոր։ Ավաղ, իմ ժողովուրդն էլ դարձել է այս խաղերին գերի և աշխարհի հետ միասին գտնվում է կործանման եզրին։ Ով բարձրյալ ամենակարող։ Ո՞ր նկարիչը կարող է քեզ հետ հավասարվել, որ իր նկարի գեղեցկությունը կարողանա գովաբանել։ Ո՞ր քանդակագործը կկարողանա իր քանդակով քեզ զարմացնել։ Ո՞ր արվեստագետը կարող է քեզ հետ իր արվեստով մրցել։ Օ՜, դու համայն տիեզերքի մեծն արվեստագետ, չէ՞ որ դու ես տվել այդ ամենը մարդուն։ Դու ես դրել շնորհը իր մեջ, և չնայած քեզանից են ստացել այդ շնորհքները, երբեք չեն կարող վարպետի հետ մրցակցել և նրանից լավ ու առավել ստեղծագործել։ Նրանց արվեստը ունի սահման, իսկ քոնը անսահման է։ Խոսքով, գործով, հրաշքներով և նշաններով դու ես միշտ առաջինը, ինչպես նաև վերջինը, Ալֆան ու Օմեգան, մեծն Աստված արվեստագետը, մեծն Աստված իմաստունը, մեծն Աստված ստեղծագործողը։ Ստեղծագործում ես այնպես, ինչպես կամենում ես։ Հատում ես սահմանը մաթեմատիկայի, փոխում ես ձգողականության ուժը ֆիզիկայի, քիմիական էլեմենտները օգտագործում ես ինչպես կամենում ես, հնազանդեցնելով քո կամքին երկնային տարրերը, հողմը սաստում ես, ջրերը կանգնեցնում, քարից ջուր հանում, չեղած տեղից հաց բազմացնում։ Երկրի վրա մեզ համար ֆիզիկայի անխախտ օրենքը քեզ համար փոխում և ջրի վրայով ես քայլում, առանց քիմիական դեղորայքի հիվանդին բժշկում։ Ո՞վ, ո՞ր գիտնականը, արվեստագետը, բնագետն ու բժիշկը կարող են քեզ հետ մրցել։ Եթե նրանք փորձեն անգամ այդպիսի բան անել, ապա ով բարձրյալ ամենակարող ամենագետ, միմիայն քո կողմից տրված ամենակարող շնորհքով են անելու դա, քանի որ դու կամեցար, որ նրանք քո պատկերով ստեղծվեն, երկիր մոլորակին տեր ու տիրակալ լինեն։ Ամեն։ Սեր է լցնում ու բաժանում։ Որքան խորն էր սիրո ճամփան, տանջանքներով լցված, անդունդներով էր պատված, նեղ արահետում փշերով ծածկված, թակարդներով շրջապատված, չարի ձեռքով էր նա սարքված։ Սիրո ճամփան այդ փշոտ, դժվար, սիրո ճամփան այդ քարքարոտ, պետք է անցներ մեկը մեզանից առաջ, որ հետ բերեր սեր այդ կորցված։ Բայց այդ ճամփան չեղավ արգելք, չեղավ թակարդ մեկի համար, ով գիտեր իրեն զոհել և այդ կորցված սերը հետ բերել։ Հիսուսն էր դա, Աստծո որդին, որ գիտակ էր Աստծո խոսքին։ Գրված է. «Քանզի հզոր է սերը մահվան պես», ինչքան էլ որ դժվար լիներ, Ինչքան էլ որ տանջվեր, պետք էր, որ Հիսուսը բացեր, ատելությունը մեզանից հեռացներ։ «Ամեն ինչ կատարվեց», ասաց Հիսուսը խաչի վրա, եւ բացեց նա իր կյանքով, բազում կյանքեր փրկելով, ատելության թույնից մեզ ազատելով, սիրո գավաթը իր ձեռքը պահած, սեր է լցնում ու բաժանում իր մոտ եկող ամեն մեկին։ Իր սերը լցնելով անվերջ, նա բնակվում է նրանց մեջ, չարի մեղքից մեզ հեռացնում, Աստծո հետ է միացնում։ Ամեն։ Փառքի է արժան միայն Աստված։ Փառքով փառաւորեալ իմ Աստուած, իմ աղօթքն է, որ փառքը միայն քոնը լինի, քանի որ միայն դու ես արժան ընդունելու փառք ու պատիւ։ Ինչպես որ գրուած է. «Մեր Սուրբ Տէր Աստուած, արժանի ես ընդունելու փառք եւ պատիւ եւ զօրութիւն, որովհետեւ դու ստեղծեցիր բոլորը, եւ քո կամենալով ստեղծուեցին ու գոյութիւն ունեն»։ Երբ փառքը տալիս են մարդկանց, որոնք անարժան են, երբ ուրանում են աստուածային փառքդ, փառքը իրենցը դարձնում, զարմանք եմ ապրում, իմ Տէր, որ ինչքան էլ մարդը վարդապետ կամ ուսուցիչ կոչուի, միեւնոյն է, քեզ երբեք չի հասնի։ Տէր, չէ՞ որ մենք ենք ճյուղերը, իսկ դու ես կեանքի ծառը, որի վրայ ենք մենք պատուաստուել։ Եւ ոչ թէ ճյուղերն են ծառին վերեւ բարձրացնում, այլ ծառը իր արմատներով հանդերձ։ Դրա համար էլ փառքը միայն քոնն է, քանի որ մեզ դու ես բարձրացնում եւ ոչ թէ ինքներս մեզ։ Դու ես մեզ սնուցում եւ պարգեւներ բաշխում։ Միայն քեզ, Յիսուս, միայն քեզ, միայն քեզ, իմ Յիսուս, արժանի է տալ փառք, պատիւ եւ այդ անունը վեր բարձրացնել։ Չէ՞ որ մարդը քեզանից է սովորում, չէ՞ որ մարդը քեզանից է սնվում, դրա համար նա չի կարողանում այն պատվին արժանանալ, ինչը որ քեզ է վայել։ Չէ, չէ, օ, դու մարդ արարած, չես կարող դու քո Փրկչից առաջ անցնել, չէ՞ որ դու նրանով ես ստեղծվել, չէ՞ որ դու նրանից ես սովորել, եւ դու չես կարող ուրանալ ու մոռանալ այն ամենը, ինչը որ ինքն է քեզ տվել։ Ինքդ քեզ մի բարձրացրու, բարձրացրու քո Աստծուն, յիշիր նրան, օ, դու մարդ արարած, դու ինչքան էլ վեր բարձրանաս, միեւնոյն է, փառքը գնում է Աստծուն եւ ոչ թէ մարդուն։ Ամեն։